Կարծում եմ, որ վստահ եմ չեք համաձայնվի, բայց կարծում եմ, որ այս կարգի հարցերից խոսելիս, այս կարգի, գիտեք, ճակատագրական, ընդ որում ոչ մի մարդու համար, ոչ երկու, այսինքն նույնիսկ 3 միլիոն մարդու նշել է այստեղ, պետությունների մասին ճակատագրական հարցերից խոսելիս, երևի թե տեղին չի չափել պահանջների քանակով։ Էս դու ես անում ես, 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 դա էլ տեղ ունի, չեմ բացառում, բայց մեծ հաշվով ես առաջարկում եմ ուրիշ բանի վրա կենտրոնանալ։ Նայեք, խաղաղության հաստատմամբ, հենց այս տեքստով, խաղաղության հաստատմամբ Հայաստանը դուրս է գալու մի մեծ եւ խորը ճահճից, որից դուրս չգալու պարագայում ընկղվելու ենք եւ թաղվենք։ Ասում եմ, այս համաձայնագրով, հարակից գործընթացներով, որոնք կարող են օրինակ սահմանազատումը, Հայաստանի Հանրապետությունը դուրս է գալու երկարամյա ընդ որում ճահճից եւ անխուսափելիորեն դեպի ամբողջական ընկղմում, ամբողջական թաղվել տանող ճահճից։ Այդտեղ ասել մենք 5 հատ ենք զիջել, դուք 4 հատ, երևի Ասել, որ Ադրբեջանը զիջել է, էլի։ Հիմա ես ինչ եմ ասում, ընդհանրապես այդ մոտեցումը չեմ կիսում։